Երևանի Մաշտոցի Պողոտայում փողոցային առևտրով զբաղվողներից թաղապետարանի աշխատակիցը պահանջում է հավաքել մթերքը։ Վերջինները չեն շտապում ենթարկվել պահանջին։ Աշխատակիցը, որ առևտրականներին արդեն անուններով գիտի, տեսախցիկի առջև խոսել չցանկացավ։ Ասաց միայն օրական մի քանի անգամ զգուշացնում պահանջում են, բայց ապարդյուն։ Երևանի քաղաքային իշխանություններին տարիներ շարունակ չի հաջողվում արմատախիլ անել փողոցային առևտուրը, թեև խոստումներ հնչել են գրեթե բոլոր քաղաքապետների օրոք։ Մայրաքաղաքի հատկապես կենտրոնական փողոց ներում հաճախ հանդիպում ենք տարբեր ապրանքներ վաճառողների։ Թաղապետարանի աշխատակիցները պարբերաբար շրջայց են անում, զգուշացումից հետո առևտրականները հավաքում են մթերքը, բայց սովորաբար շատ չանցած պատկերը նույնն է։ Երեկ 70,000 տուգան է, բայց պիտի ունենամ, որ մուծեմ, ոչ մի բան չունեմ։ Դե ես լավ տրակտորիստ եմ, ասել եմ, հեսա փոխել եմ, կրանի վրա եմ ուզում աշխատեմ։ Ինչի՞ չեք ուզում շուկայում վաճառել։ Որ շուկայում, ես 50 տարի է շուկան եմ աշխատել, հիմա որ շուկան, ստեղ ուրա շուկա։ Ես ստեղ ծնված մեծացած մարդ եմ, ուրիշտեղ չեմ կար աշխատեմ։ Առևտրականների խոսքով սա իրենց ապրուստի միակ միջոցն է եւ այսպես են ընտանիք պահում։ Իսկ ինչ են մտածում քաղաքացիները, փողոցային առևտրին կողմ են, թե դեմ օգտվում են, թե ոչ։ Օրինական չի, երի թե մաքուր տեղ դրած լինեին, սիրուն կոմֆորտով մանով, ինչ որ մի տեղ լիներ, շատ լավ կլիներ։ Հակա հիգենիկ սիրելիս։ Շատ հազվադեպ, շատ հազվադեպ։ Ես մշտական օգտվում եմ, մշտական, որտեվ շատ ավելի հարմար է, մատչելի է, ճարվող է, քան թե սուպերմարկետները։ Փողոցային առևտրը ոչ մեկից դուր չի գալի, առավել իրենց։ Իսկ ինչու՞ չթաղապետանը կառուցում այդ իր խոստացած տաղավարները, որ ես մարդիկ էլ գնան, անձրևի արևի տակ չլինեն։ Շտապելու դեպքում երբեմն լինում է, որ օգտվում ենք, այո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստերից մեկում անդրադառնալով խնդրին հայտարարել էր, որ գումար վաստակելու համար բազմաթիվ այլ աշխատանքներ կան, պարզապես պետք է սկզբունքային որոշում ներկայացնել եւ առաջ գնալ։ Իսկով ասել, որ փողոցային առևտրով պետք է ընտանիք պահես, ասում եմ, բորդյուր շարող չունենք, բանում կապիտալ ծախսերի իրականացման պրոցեսում մենք աշխատուժի լուրջ պրոբլեմ ունենք։ Շինարական կազմակերպություններ այսօր Հայաստանի Հանրապետությունում աշխատուժի լուրջ պրոբլեմ ունեն։ Այսինքն այնպես չի, որ երկրում աշխատելու տեղ չկա, պետք է դադարեցնել, կասեցնել։ Քաղաքացիներն այս հարցի շուրջ միակարծիք չեն, նշում են, թե եւ փողոցային առևտուրն անօրինական է, սակայն ոմանք այս կերպ գոյություն են պաշտպանում, մյուս մասն էլ մատնանշում է փողոցից սննդամթերք գնելու վտանգները։ Սխալ է էլի, թողեք ժողովուրդը ապրի։ Բայց անօրինական է սա։ Օրենքով հնար է։ Իրանք ընդդեմ քաղաքապետարանում նստածները չէ, բայց նրանց հարցրել է օրենքը։ Օրենքը ժողովուրդը պետք է հնարի, ոչ թե իրանք։ Քաղաքի տեսքը կորցնում է։ Ճիշտ է, մարդիկ դժվարությունով են ամեն ինչ հայթայթում, բայց ավելի լավ կլինի ազատ լինի, մարդկանց անցուդարձը հեշտ լինի, չխանգարեն մեկը մեկին։ Մարդկանց պետք է առաջերտին բարելավեն, երկրորդը նոր մտածեն փողոցային առևտրում, մեծ հասակներ բա ինչով ապրեն։ Կին արմատում կարա բորդյուր շարի, տղամարդը մի ձևի հարմարվում է։ Փողոցից փոշի ամեն ինչ էլ կա, հերիք էլ այդ կանա, հերիք։ Առևտրի եւ ծառայությունների մասին օրենքի լրացված 5-րդ կետով սահմանվում է, որ բացօթի առևտուր կարող են իրականացնել միայն օրենսդրությանը համապատասխան թույլտվություն ստացած իրավաբանական անձինք եւ անհատ ձեռնարկատերերը։ Թույլատրվում է միայն ծաղիկների, տնկիների, ամանորյա տոնակատարությունների համար նախատեսված եղևնիների եւ սոճիների, պաղպաղակի, ջրի եւ զովացուցիչ ըմպելիքների բացօթի առևտուրը։ Օրենքին չհետևող քաղաքացիների համար գործող կարգավորումներով նախատեսված է տուգանք 70,000-ից 100,000 դրամի չափով կրկնվելու դեպքում 200,000 դրամով։ Ստուգայցերի ընթացքում թեև տուգանքի արձանագրություններ կազմվում են, շատերը սակայն այդպես էլ չեն վճարում։ Քաղաքային իշխանությունը շաբաթներ առաջ հայտարարեց, որ խստացնում է վերահսկողությունը, օրենսդրական փոփոխություններ են նախաձեռնել, որոնք համայնքապետարանին հնարավորություն կտան ոչ միայն վարչական տուգանքներ կիրառել, այլև արգրավել ապրանքը։ Այս խնդրի լուծումը որպես այդպիսի, մենք տեսնում ենք, որ ոչ սահմանված վայրերում առևտուր իրականացնելիս կարողանանք այն միջոցները, որ օգտագործում են ծառայություններ մատուցելու կամ առևտուր են իրականացնում, դրանք կարողանանք բռնա
բռնագրավել, որով որ կարծում ենք, որ այս խնդիրը վերջնականապես մենք կարողանանք լուծել։ Պարբերաբար մենք Երևան քաղաքում միջոցառումներ ենք իրականացնում, բայց ժամեր հետո այդ ամեն ինչը նորից կրկնվում է։ Արդյոք սեփականության իրավունքի տեսանկյունից խնդրահարույց չի լինելու քաղաքային իշխանությունների կողմից առևտրականներին պատկանող ապրանքի բռնագրավումը։ Քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի խոսքով, եթե պարզվի, որ վարչարարությունը սխալ են կիրառել, առևտրականներին ֆինանսական փոխհատուցում կտրամադրեն։ Նշված փոփոխությունները, որը որ առաջարկում ենք, մենք դա բռնագանձում ենք եւ ապա դրանից հետո դիմենք դատարան։ Միայն այդ բացառությունը սնունդն է, որը որ սնունդի դեպքում այդ հիգենիկ վիճակները արդեն ակնհայտ են, որ այդ սնունդը պետք է վերացվի։ Երևանի քաղաքապետարանի այս նախաձեռնությունը օրենքի ուժ կստանա, եթե ընդունվի ազգային ժողովում։ Իսկ մինչ այդ շատերը շարունակում են գումար վաստակել փողոցային առևտրով։ Օրվա վերջում մեր տեսախցիկն արձանագրեց, որ առևտրականները վերադարձել են եւ տեղավորվել նույն վայրում, որտեղից առավոտյան հեռացել էին թաղապետարանի աշխատակցի պահանջով։